Բարի լույս, բարի գեսոր, բարի գուլ։ Ինչպես եք բոլորդ, երկու օր չէ, դեռ դիչ մելած Քարիկ Երչյան Եղոյան։ Ինչպես ես Քարիկ, լավ ես, հուսամ լավ անկիստ ես։ Այսօրվա մեր նիցը որ գարջ, ասենք motivational as a coach էզի հարցումը բիդասեմ։ Մեզ մի կանեներ գխապեն ինզիկնին, երբ որ գմդածենք, որ մեր կյանքի մեջ ամենա գլսեք կոր by the way ինձ գլսեք կոր չէ, okay։ Ամենակարևոր դույթերին մեկը որ կա, որ մենք obsessed կլանք եւ գմդածենք այդ մասին, ինչ է։ Պետք է։ Եվ շատ գսկան գասպար չէ, պետք է ասանգնենք, պետք է այսպես անենք, պետք է այսպես լա, պետք է այսպես չլա։ Ուրեմն հաջող գխոսափենք իրականությունները, կյանքի իրականությունները, գխապենք ինձ ինքնից եւ գործենք ապրիլ այսինքն սպասելով որ երազներ կամ իղծեր եւ նույնիսկ ցեվով անգարելի ֆենտասիներ որ իրականության մեջ գարելի չէ բադահին այդ իրականություններուն համեմատ կսկսիկ այդ երևակայության վրա մենք գեցրանա որ պիտի ըլլան եւ փոխանակ փորձենք մեր ներկան ապրիլ ինչպես որ մենք ուզենք կսկսենք աբակայի երևակայություններով Ճշմարտությունը դեսնել են հերանալ։ Փարև Ապիկ Շահինյան, Ժանո Պոլադյան, ինչպես ես։ Ապիկ Շահինյան, Քարեկին Էդոյան։ Հիմա չեմ գիտեր եթե որքան ուրախ պիտելան մեր դղակը աս հարցերով։ Քարիկ, լավ շնորհակալություն դուք լավ լինեք։ Շնորհակալություն Հայրո Մարտիրոսյան, Ապիկ Շահինյան։ Լավ եմ։ Ցեզ դեստերով ավելի լավ եղա։ Բիդային հիմա ծիր արդահայտությունը որպես Էրիկ Մարտի ինչպես է, որովհետև Էրիկ Մարտին քիչ ավելի մաչո գլան, որգեսեմ որ ոչ պետք է, չենք սրանանք, գիներնա գսեմ պետք չէ կամ պետք է, որովհետև society-ին մեզի գծեք է, հիմա, մինչև այնտեղ որ մարդիկ կսպասեն, որ իրենք կյանքերում մեջ բաներ պիտի բադայի, երբեմն մինչև իսկ սուտ կխոսին իրենց շուրջներում, ոչ թե որտեղ չարեն, ոչ թե որտեղ սդախոսեն, ոչ, բարձրապես որովհետև գգարձեմ որ իրականությունը վնասելի գլա։ Եվ ցավալի, ադոր համար երբեմն գսդենք կյանքի մեջ, որովհետև պետք է ասան գլա, ուրեմն եթե պետք չէ ասան գլա եւ չլարգոր ասանք, օքեյ, իրականությունը գսենք كمان مساء الخير يا هلا فيك عربي نومي ما راح نحكي بالعربي بس اكيد انا راح ارجع احكي بالعربي كل شيء انت شو عمر كده بور كان جتشارشارن جيبور جغرنيخ إراغانوتيانيت որովհետև գրիվը միշտ գործին ցնենք որը իրականության մեջ մենք պետք է բարը թրերենք բայց այդ պետք է բարը որքանով ադիգա վիդեո օգնի մեզի բիչոկնի no չոկնի մեզի ասեմ ձեզի բամա երբ որ անտատար Սուդերու վրա գհիմնվի պետք է բարը բարձավես որովհետև մենք կուզենք որ դեսնել այդ իրականությունները մեր հոգեգան եւ ֆիզիկական աշխարհին վրա շատ քեշ սեվով գաստել պետք ունենք ուժի եւ պետք ունենք օգնության որը սկսենք փոխանակ իրականություններուն թեմ գրվելու իրականություններուն ենք ասենք օքեյ աս իրականություն է ինչպես պիտենք արիգա Նախ եւ առաջ պետք է հիաստափվենք like wake up Անջելա բարև Անջելա Արաշական պետք է արտնանք դժվար է չէ պետք է ինտուս գալ օրինակ ես պետք է ամուսնանաս տարիքդ եկավ ամոթ է պետք է ասինչ անցին հերացանես սատքին ես շնորհավորես բայց նման գարի շատ ասել չես խոսած բայց պետք է ոչ պետք չէ ես անակսեմ ինչու Որովհետև մեր ուղեղը այն ինչ որ այդ բարը գա այդ բարին հիմա վրա գսկսի սուդերը տնել ոչ թե որտեղ սդախոս մարդիկ են ոչ թե որտեղ գեղձավոր մարդիկ են we become obsessed with the word պետք է we should պետք է հարկենք մեզերուն պետք չէ հարկենք մեր մեզերուն պետք է մենք համոզված ըլանք որ այդ հարկանքը իրենք գրծան շահիր որովհետև հարկանքը Ինչ կլա գշահին մեկ գաշխադի հարկանք եվրա վստահություն պետք է վստահի մանցին նո պետք է վստահի ասանցին ինքը այդ վստահությունը պիտի շահի պիտի աշխատի ադոր վրա ուրեմն երբ որ
մեզի գհրաբուրեն բաներ, որ պետքեյով եւ երազներով եկած է, մենք կսկսենք ալևս in some ways քանտվել։ Ինչ համար։ Ես հայերեն գրած եմ, ես անգլերեն, ես արաբերեն շատ միլա։ Վնասու, իմաստուղտը անենք, հոսասնենք։ Ուրեմն, ինչու համար, որովհետեւ մենք կսկսենք իլի դարազի բարև իլի اكيد بدي ارجع لكم نحكي بالعربي որովհետեւ երբ որ պետք է բարեն գրնանք ելնել դուրս մեր գամքը գզորանա եւ ուղեղին մտածելու ցևը գզորանա օրինակ պետք է ես մտածեմ որ ամեն օր արդու ելեմ աղոթեմ ոչ ես պետք չէ ամեն օր ելեմ աղոթեմ ես պիտի ուզեմ աղոթել Ես պիտի ուզեմ սիրել, ես պիտի ուզեմ հարգել, Փարը հիմա շատ մարդիկ գործած են, words become you, եթե իրականությունը խորը չեք մտած, mindset չեք սորված, կամ կոչիկ, այդ փարը պիտի չսեք սեզ իմացը պիտի դա, պիտի վախնակ այդ փարեն, բայց այդ փարին իրական փաստությունը ինչ է, որ մեր cognitive distortion-ները, մեր ուղեղին մտածելակերպը ինչպես կուկա, ինչպես մենք կմտածենք, կայանե Իմ երագներով հայի արինն է հոսում, հայրենիքիս ամեն ցավը, հոգուս անսահման հուզում, տեղար գլինի, հորս համար գյանքս կդամ հոգիս, այո, գյանքդ կուդաս, ատ գխոսինք, ուրեմն, գսե տեղար գլինի, թե միացեք հայեր ջան, մեր հողերը որպացել են, մեր վանքերը ցայն գդան, ուս ուսի դված եկեք բաշպանենք, հայը պիտի մնա, հայը չի վերանա Լեզվի տալար կայանե, չեմ կդեր աղորսի, չէի փորձած, ասում չէի փորձել Ուրեմն, ինչպես որ սա կայանեն, օրինակ, մենք պետք չէ, ասկանք որ, ես պետք է հայ մնամ, ոչ, ես կուզեմ հայ մնալ, ես գսիրեմ հայ մնալ, ուրեմն, փոխանակ, կորզածելու մեր միտքի մեջ պետք է պարը, որ գգարձեք, որ բարդականություններու հետ կյանքի գապ ունի, բդելենք ապկե, Եվ բիդերտա ուրիշ վտանգավոր դեղնա, ուղեղի մեջը, որտեղ ուղեղը մեզի կոնտրոլ չներ, մեր ուղեղն է, մեր ուղեղը, մեր մարմնի բաժին մնե, մենք մեր ուղեղին բաժին մչե, մենք կգարավարենք մեր ուղեղը մեզ չգարավարեր, բայց երբ որ արիցը գուտանք, ինչպես որ մեզի շրջաբադը, ինչպես որ մենք մեծած ենք, երբ որ ադի մեզի կքանթե, ինչպես որ գայանին հիմա ասավ, մենք հայը պիտի չի վերանա, որտեղ մենք չենք ուզել որ հայը վերանա, ոչ թե որտեղ պետք է հայը հայ մնա Որովհետև հայ պիտի մնա, որովհետև մենք գսիրենք հայ մնալ, մենք գուզենք հայ մնալ, լավ մնալ, ուրախ մնալ, եւ շատ դժվար է, մանավանդ հիմա ասորերուս, լա Հայաստանի մեջ, Արցախ, Սփյուռք, ամեն մարդու համար դժվար է, օրինակ ես պետք է այսօր ելնեի եւ ծեր հետը խոսեի, ոչ, պետք չէ ելնեմ այսօր, ես կուզեմ ելնել այսօր ծեր հետը, ես ուրախ եմ, որ այսօր ծեր հետն եմ, so այդ բարերը ինձ մեկ վարյան, Կաթլմուչուր Չեմ գիտեր, եթե դուք ունիք որևէ գարձիկ եւ ուզեք ասել, փամը որ գարձիկ որ ծեր կյանքի մեջ որ պետք է, ինչպես կրնակ մենք փոխել եւ եթե որևէ մեկ բան ուզեք ներողություն, հետս բաժեկցի լավ պետք է իմ մասին խոսել։ Ծեր կյանքի մեջ ինչ բան է որ գսկակ պետք է եւ կրնակ ադիգա փոխել, ոչ թե պետք է լինի, ոչ թե պետք է ըլլա այլ գուզեմ որըլա, այլ գսիրեմ որըլա, երևագայցեք, ասանք եմ, ես պետք է այսօր ջազ շեպեմ, որտեղ ամուսինս դու միտիկա, ես գսիրեմ ջազ շեպել, որտեղ ամուսինս դու միտիկա պիտի ջազ շե, Քրիստոսի հավատարիմ մնալ, Հակոբ, amazing, մենք գսիրենք Քրիստոսի հավատարիմ մնալ, մենք գուզենք Քրիստոսի, ոչ թե պետք է, Ադի մեզի ստիվողական չէ, ադի մեր մեջ ենք ու կա, amazing, շատ խենթանալիք audience է իրական, ինչ աղվոր, պետք է, Սարես Նաթալի ջան, ճիշտ է ասում, Աբրես Նաթալի ջան, սերիկ, Հակոբ Ոգիպելյանը, այո, այսինքն փարերը երբ որ կփոխենք, պիտի գիտակ որ այդ փարերը ինչ փար պետք է կորզել, հիմա ինձ մեկը ասա որ պետք է փարը մի կորզածել, օքեյ, ինչ փար պետք է կորզածել, ինչպես, որովհետև Փարը ուղիս մեջ որ գիտեմ ադոր համար ես պետք է շարժեմ, չէ՞, ինչ պետք է ասեմ, ադոր համար ես կսեմ օրինակ, պետք է չէ, ես գուզեմ Քրիստոսի հավատալ, ես գուզեմ
սիրել քեզի, ես կուզեմ հայ մնալ, ես գսիրեմ հայ մնալ, որտեղ, որովհետև պետք է մեզի ուր գտանի միշտ, պետք է լավ 10 kilograms, Miro Donabedian, lose 10 kilograms, գուզես 10 kilo ինձի դուր, 10 kilo ինձի դուր, ես կարնեմ, գուզեմ, exactly, excellent, ես գուզեմ, գսիրեմ 10 kilo իջնել, պետք է, երևակայ որ պետք է գսկակ, որ գիտես ասը, չեմ դերից դիդազեք ատ ֆիլմը քիրքն ագա որ ես գարտասած եմ հին բզդի գարեն թե բրոցը Օլիվեր Թվիստը չեմ երեց դիդազեք Օլիվեր Թվիստը որ փանոցը գլա պետք է ուդես ասճաշապան ասանք պատմություն մգա որ ինքը որպե որ փանոց կտնեն ատ պետք է որքան ատ ստիբողական օրակ միրե ինչ կրնաս ասել ես կուզեմ 10 կիլո գործընծնել ես կսիրեմ 10 կիլո գործընծնել քանի որ կսիրեմ 10 կիլո գործընծնել չեմ ուդեր ասի, բայց բետ չէ ուդեմ ասի, գքանտեք եզի, իսկավես, ադոր համար շուդերում էչ կմտնենք, նարին, շատ ժիշտ եք խոսում, Նատալի ջան, ես կոչինք չուսան է, ագարին է ասում կեզը խոսիմ, ուսանազներս կխոսիմ գործեզի, I should thank the coaching degree, բայց ինչու չի դամ տեզ, ես ինձի կսեն օրինակ, մենք կյանքի մեջ addiction-ներ գուտենանք, այսինքն հայերենը Google-ի վրա կդա, գախվածություն, փանիմը addict է, և ալր addict կրանք, այդ գախվածության շատ զորավոր կպրնվինք, ես պետք է սիգարետը ծկեմ, ես պետք է սիգարետը ծկեմ, չէ, ես կսիրեմ սիգարետը ծկել, ես կուզեմ, ավելի մեղմ է, ավելի հանքիստ է, և որ ավելի հանքիստ է, գայան է, ոնց եմ քեզ սիրում իմ հայուհիս քեղանի ու նազանի իմ Նաթալիս Փազում քեղեցիկ հոգու դեր կանայք կան աշխարհում բայց հայգինն է բոլորի միշտ անվանակույն տակուհին եւ այդ հայգինը ցուգեք հոգիս արևս իմ քնքուշ էակ իմ հրաշքուրիգս թանգս հոգիս արինե բարունքյան շատ միշտ ասենք երես կառնեմ օրինակ ես պետք է չշփանամ բայց ես գսիրեմ շփանալ ես գուզեմ շփանալ գուզեմ որ ինձ սիրեք գուզեմ որ ինձի լսեք, գուզեմ որ իմ սածներս շեր ընեք, պետք չէ, բայց որ դու գամոզվիք, դու շեր գնեք, right? Դեսար մինն է, thank you, գամոծվես կոնձի կայան է, նարին, ինչ կսես, պետք է, come on, դվեք պետք է, ինչ պետք չէ, և գուզեմի վերածենք, come on, միրոն դվավ մեզի, 10 kilograms, Քրիստոսը, հայությունը, կայան է նսավ, այն մասիս ադի կամպլեմենտ կներ գոր մորցա, ադի գա իմ մասիս էր, տեսակ, որակ բետ չէ ես շպացազր լամ, բայց կշպացնե որ գայալ, կշպացնեք կորեցի, what can we do, հիմա, շարնագելով, երբեմ գսեմ որ, չէ, պետք է, ասիչ պանեք, որով, պետք է բարդագանություն է, գծանսրասն է, exactly, wow, ճիշտ է, շատ ճիշտ, որովհետև բարդագանությունը գյանքի մեջ, պամ մնե որ ստրես կնե մեզի, խենտանալիք է հագով, խենտանալիք, exactly, շատ ճիշտ, մենք Երբ որ մարդ առարածը, երբ որ փանիմը վրա աշխատի եւ ադիգա բարդականություն է, գիտենա, չի շարունակել։ Օրինակ, ասեմ ցեզի պամա։ Քեզի կյանքի մեջ գտանի հոն ուր որ ալիվս սկսկիս խապկանքներու մեջ մտնել։ Ինչու՞։ Որտեւ եթե ես օրինակ պետք է աս անցին հերացայնեմ եւ հարցնեմ հալը քեֆը։ Ինչպես է, լավ է։ Բայց ես դրամասին չունիմ, ես անցը չեմ սեր, բայց պետք է, որտև հիվանդ է, բայց ես բարձորին ասասեք գապ չունիմ, բայց պետք է, որտև ամոթ է։ Ադիկա ընելի սիետք, ամենակ էշպան որ է, գիտես, որ մենք չինք սկա, որ մենք սուտ կխոսինք որ մեր անցին տանտեպ, վնաշուն անոր կողնագություն դվինք, բայց մենք սուտ կխոսինք որ, ուրեմն իրականությունը դժվար է, բայց մենք որ սկսենք ըմբռնել փարը փոխել, կտետևնա մեր վրան at pressure-ը, at ունեցած սկացական վիճակը, մեկը պամը քրած է, պետք է դագը լայք ընեմ, ոչ, եթե ես համոզված չեմ, եթե ես չեմ ուզեր գորել, չեմ ներ, մարդիկա ես չեմ սիրել, չեմ երազներնին, պետք է, ինչու պետք է յա, ինչու պետք է, սեմ ինչը գրնա պետք է երկրի օրենքները հարկենք, որովհետև օրենք է, ադի բարդականություն է, պետք է
երբ որ օտագային երթանք, паспորը անստատուղթը իրենից տանինք, որովհետև օտանավ չենք կրնարել, որովհետև դրամապանական օրենքներ կան, որ լմայն աշխարհին, համայն աշխարհի հետ գաբ ունի։ Բայց պետք է բարդականություն է, պետքերով բաները սրտանց չլար։ Ագո, խենտամարի ճակլանես արգիրագով։ Ուրեմն շատ ավոր, շատ action կա, okay։ Պետք է ինտեղ ինչ պետք է անենք։ Նախ եւ առաջ պետք է գիտնանք, որ այդ պետք են, երբ որ շատ գզորանա մեր մեջը եւ շատ մենք մեր վրա գտնենք այդ pressure-ը, այդ ստիպողականության, այդ ուժը մեր մտքին մեջ, մեր ենթակիդակցության մեջ, մենք մեքենայի պես կլանք եւ գսկսենք չղայնը լալ։ Գարձես թե մարդիկ երկաթի կանոններ ունին, պետք է բարին վրա։ Եվ փոխանակ մարդիկ բահեն իրենց պետք է հայդարարությունը այդ թեմային դեղը ուրիշ բամը պետք է լա։ Որովհետև մարդիկ կստիպվին մեր հետը վարվիլ եւ հետևիլ բաներու կյանքի մեջ ընելու անոնք բարձավես որտեղ ստիպված են եւ ժամանակին տասկին գզայրանանք, չղային գլանք, մեր հոգեգանին գաստե, մեր մտքերուն գաստե եւ վարվելագերբին գաստե։ Եվ գողնինք, գիտեք չոք դերիք է, պետք է ես զավակներս մեծնեմ, ոչ։ Ես գուզեմ իմ զավակներս մեծնել, ես գուզեմ իմ զավակներս սիրել, ոչ թե որտեղ պետք է։ Ես պետք է իմ ամուսինս հարգեմ։ Ինչու՞։ Ոչ։ Ես գուզեմ իմ ամուսինս հարգել, գսիրեմ իմ ամուսինս հարգել, որտեղ ամուսինս ինձ կհարգի։ Ես պետք չէ ամուսինս սիրեմ, ես գսիրեմ իմ ամուսինս սիրել։ Որովհետև պարտականություն չէ։ Ինչու՞ համար կգարձեք ասկան գրիներ գլա ընտանիքի անդամների մեջ, ներողություն, նոր դարի է պետք է ընտանիք հավաքվենք, նո։ Նոր դարի է ես կուզեմ հավաքվի եւ լալ այն անձերուն հետ, որոնց հետ ես ուրախ եմ եւ հանգիստ եմ։ Պետք է մասկեր տնենք։ Հագոպ պետք է մասկեր տնենք։ Չէ, ճիշտ է, բայց պետք է մասկերու լանով ես քիքսանու մասկ ստրածեմ, որտեղ մասկ կտնենք, գվախնանք, մասկ, հիմա ես բաներ գա, օրինակ, կսեմ որ Մեգուն հարսանիքն է, Նատալի պետք է երտանք, ես իրենց կսեմ, որ իսկավս, հիմա ես գխոսիմ, պամպած, ես սանք շատ պարծր մյուզիկ, ձապեր, յալլա, հա, շատ նեղություն ու կավրաս, ասա անարկիստ կսկամ երբեմն, անոր համար կսեմ, պետք է, բայց շատ կներեք, ցեզի համար պետք է, ինձ համար պետք չէ, երբ որ ինձի հրավեր գղեք հարսանիքին, ես բարդականությունը սեդոյ անվելոպի մեջ գտնեմ, գուկամ ցեզի կշրավորեմ, բայց մոն երտամ բորալ գանչ էգզաբեր, ես ինչ ուրիշ ուրախություն դալու համար Բարդականություն գիտեմ, որ ես համոզված չեմ անակիցն եմ ինձ ինքս, քանի անգամ, մինչև երբ։ Ուրեմն, Փարև եւ սիրելի Նաթալի, ձնած եմ եւ պետք է հայը ուր որ երթա իրիկնությունը եւ մար լեզուն չմոռանա։ Պետք չէ, գուզենք, գսիրենք։ Հիմա ցուն ադիգա պետք է գկարձես, ադիգա բարդականություն է, հատ եգու միասին դրես եւ ցուն խոսենք, ուրի։ Չեմ գարձեր, որովհետև ես կսկամ, որ ոչ թե հայը պետք է մնա հայ, մեր արին մեջը չեք կրնալ չմնալ, գերա մեջերնից, ուրեմն մենք կուզենք մնալ հայ, որովհետև մեր պատմությունը գիտենք, որովհետև մեր պատմությունը մեզի ատսկացումները տրած է, ուրեմն բարդականություն չէ, ադի մեր ինքնավորոշումն է, մենք սիրելով գնենք ադի, չես կարծեր, որովհետև մեր մեջ ինչուք է Արմինս քաշեց, ուրեմն պետք չէ, սկացում է, դեսար, բարդականություն չէ, պետք չէ մեր հայրեն լեզուն բայենք, գսիրենք մեր լեզուն, ես հիմա ամուսինս լիպանանցի կատողիգե է, ես հայրեն խոսիմ հետը, ինչու, երեք կարոտ չի հասկնար ինքը, որը գսիրենք լեզուս խոսիլ, որովհետև ես զնած եմ at լեզուն, մայր լեզուն, դուն at լեզուն լսած եմ, իմ լեզուս է, ոչ թե որ պետք է, ոչ թե որ ստիպված եմ, հաճիկ կարնեմ, երևակայ որ մտածած լեզուդ կխոսիս, ուրիշ լեզու դերա խոսիլ աղվոր է, զորով են տնել,
զորով են, այո, գստիբել, այսինքն հա ճիշտ է ասած, գասկնաս որ ինչու հագոպ գսել, այսինքն ստիբե զորով, եւ ապա դժվար ստիբողական գլա ժամանակ մեջ գողնինք։ Եվ որ օրենք չէ, մեր հայլեզուն սիրելը օրենք չէ։ Մեր հայլեզուն սիրելը աղբոր բան է, ինչ աղբոր է գիտես։ Անի, Նաթալի Պարևներ, այո, անգերձ ես համասային եմ։ Անի! Կայանի հոսես է դերնիս ես է, ոչ, գսիրեմ և գուզեմ։ Խենտանալի կորի! Բոմբա, հիմա, բայթուցի հոպան պետք է լասանք, լույսեր էլ էդևես, բայց ինչ ընենք չի գա։ Մենք երևայք, որ լույսեր գա։ Պետք չէ, գուզեմ որը լապ այդ չի գա։ Հիմա, օրեմն, երևակայցեք ծեզի հիմա, երգար բիչի խոսիմ ավելի, որ չօգտեցնեմ, բիդի ասեմ սևմը, որ թյուրինը լա։ Անտո, պարև, մեր շատ սիրելի Անտոին, 100% ճիշտ է, աբրիս, Անտո, պարև, ուրախ ենք, որ այսօր մեր հետ է Անտո Պարոյանը, և մոդորեն, երկու օր վերջ, անշուշտ պիտի տեսնենք, այդ բանի վրա, որ շատ քեղեցիկ ինտերվյու ունենք, մենք Անտոին հետ, և շատ հետաքրքրական է, և բոլորդ պետք է մնի գնեք։ Երեք մինչև ժամը քանի մենք խոսեինք միասին, արդվա 4 արտուն էի։ Այսօր զոմբի մեզ սուր շատ կխմեմ, որ արդի գիտեք որ կխմեմ, բայց միևնին ադեն, գուզեմ սել որ ծեզի։ Շատ հետաքրքրական բիդե լա Անտոին հետ նույնը, բայց մի չսեմ ինչ է, չեմ ուզեր որ հուվին անել։ Ադի գիրագի օրն է։ Չէ, քալ շաբաթ օրն է, ներողություն։ Քալ շաբաթ օրն է, քալ շաբաթ օրը այբոպեն են։ Այս գիրագ ուրիշ կարևոր ուրմնա ունենք, հաջելի շատ, որ մեր հետ բիդե լա, բայց Անտոին հետը նա 5 ժամ արդվա թե մինչև խոսեի, ոչ թե պետք է խոսեի, որտեղ գուզեի որ խոսի, որտեղ ուրախ էի խոսելով։ Հիմա երկու սալ արդուն ենք, դեսար, ասի գարտնամ ես, գրնամ արդնալ, ուրեմն սուրջով արդուն եմ, շատ լավ է ապրեք, թուղա շատ լավ ապրեք, Անի Կարապետյան, գուզեմ ասել, որ անշուշտ հիշեցնել, որ շատ մարդիկ ան ինձ օգության համար, որ գսեն հայրենիքին համար, ես կսեմ, որ անուներ գուդամ, որ Անին գա, Ստելան գա, Հայքանուշը գա, բոլորը, որ գոկտեն, գսեմ այն, որ ելած է հետս և իրենց հետ ռազում հարցազրույց, իրենց հետ գրնան գաբի մեջ մնալ։ Բիտի եսենք, որ ինչպես կրնանք, այս պետք է հերացայն ունենք, պետք է սիրենք, պետք է ջաշեպենք, պետք է աս բոլորը հանելու պզնիկ կախնիկ մը, կախնիկ չէ, շատ բարզ է, վստահ եմ ամեկդ գիրեք, բայց գետրոնանակ և ձանդրանակ այդ պարին վրա, ինչ այդ պարը։ Should պարը, որ գանքլերեն, որ գսե should, պետք է, we should, գելենք այդ պարին, և մեր ուղեղը գդանենք ուրիշ տեղ։ We would love to, we would want to, գուզենք ընել, գսիրենք ընել, ոչ թե պետք է ընենք, պետք է ընենք, մեկում, դեղը գուկա, գուզենք ընել, գսիրենք ընել։ Եվ ասոր վրա, անշուշտ սեզի, բիդի ասեմ մի քանի exercise, այսինքն, բարդականություն չէ, գրդակ կրել ու գրդակ չի կրել, բայց ինչ կսենք, օրինակ, պետք է մարզակ ընենք ինչը սորսա միրոն 10 կիլոնի հարնա, դուր ինձ ես կարդեմ, փոխանագսելու ադի գսենք, որ փոզ գնենք մեկ վարգան, այսինքն մեկ վարգան գգենանք, շուչ կանենք, ու մտածենք, որ ինչպես կնանք ասի դարբերցել ու մտածել, որ մենք ըսկանք հանկիստ։ Չէ, առողջ եմ, ոտքիս շիղը չեք հաշված, ժամանակ ունիմ, կոնե 10 վարգան, գրնամ մարզան կնել, գրնամ, ոչ թե պետք է մարզան կնեմ, գրնամ մարզան կնել, գրնամ մի հարնալ, գրնամ արդու արտնալ, չորշան բարգաց եվ որ միան, ուրնա, ինչու համար, որովհետև երբ որ գրնամ փարը, գուզեմ փարը, գսիրեմ ընել փարը կա, այս փարին արմադը ուր է գիտեք, այս փարին արմադը գուկա choice է, այսինքն որոշում է, թունգը որոշես, երբ որ պետք է փարը գսել, ինչպես որ հագոպը ասա, գուկա ստիպողականություն է, ստիպված ես, you have to, պետք է,
ստիպված չես։ So, պետք է չի գա։ Գուզեմ, որովհետև choice է, գուզեմ ունեմ, գուզեմ չմներ։ Երկրորդը, գրնաս ժամանակ ու վերջ ալավելի, ձովիկ Ստամբուլյան, ինչ ես ոգիս, լավ ես, գարոցանք, երբ որ, գսենք որ, ես պետք է ուրախ երևիմ, նո, ուրախ եմ, անորամար ուրախ գերևիմ, թուրը զարնվեցավ, բայց ես չեմ գրնակ բանար, որդև լայվ եմ էդերնից, So, ամենակարևոր բանը, challenge բիդամ ձեզ այսօր, որ, բիդի ասեք, ես հանկիստ չեմ ասպանը ընելով, ադուր համար, պետք չենեմ, չեմ ուզերնեմ, բիդի չնեմ, մեկ, երկրորդ, մտածեցեք ասպարի մասին, մտածեցեք, որ պետք են, ինչպես կել է, և դեղը գուկա գրնամ ընել, և ավելի երբ որ գզորանա մեր գամքը, կպարծրանանք մեր միտքերով գրնամեն ավելի, գարելիությունը և ուժը ունի մնելու, հետո ավելի կպարծրանա, և գահասնի մսելու, որ I am excited. Just can hire I am excited. Օգնեցեք ինձի. Օգնեցեք, հաջիս. Օգնեցեք. I am excited. Շատ ուրախ եմ. Չէ, excited-ը, անանգ է, չեն ուրիշ պարում գա. I am excited. Okay? Եվ ամենաբերջը, գսեմ որ ուրախ եմ, Եվ ուրախ եմ, որ ես ազատ եմ որոշումը առնելու ասի ընելու։ Նաթալի ջան, Հովանես ինչպես ես, Արփինե էլի, ինչպես եք, Հագոբ, սկացումը զուրկ ռոբոտներ է, պետք է այսը և այդն է, գյանք չէ, ճիշտ, պետք են հանեցեք և գրնամ, գարելիությունը ունիմ, excited եմ, ուրախ եմ և ուրախ եմ, որ ես այդ որոշումը առնելու ազատություն ունիմ և հանգիստ կլանք։ Հրճված եմ, excited, thank you. Guys, իմ դիքշներիս եք, իմ պարրանս եք դուք, thank you, հուրի, շատ հրճված եմ, okay, so, այս պարերը բիտ գործած ենք, գելենք, I should, մեկոմ, գրնամ, Գարելություն ունիմ, ուժ ունիմ, հրջված եմ, ուրախ եմ ընելու և ազատություն ունիմ ընելու ասմեգը, որտեղ իմ որոշումս է։ Ինչպես և միշտ պոզիտիվ ապրիս։ Մերսի։ Ուրեմն այսօր մենք պիտի փակենք այս հետաքրքրական էր, չէ՞։ Ես պիտի ցանկություն, գցանկանամ։ Thank you, Անի։ Այո, ցանկությունա պետք է ասենք։ Այսինքն ես կցանկանամ այսպես անել։ Ես կցանկանամ սիրել քեզի, ես կցանկանամ օգնել քեզի, չէ, պետք է հայ մնամ, ես կցանկանամ հայ մնալ, ես կցանկանամ հայերեն խոսիլ, ես կցանկանամ հայ ժողովրդիս օգնելու, որտեղ ուրախություն ունա ինձի, ես կցանկանամ, որ հայ ժողովուրդը սիրե ինձի, ես կցանկանամ, որ ինձի մեկը սիրե, ես կցանկանամ, որ մեկը ինձի կնահատեն, պետք է ինձի կնահատեն, Չէ, կավազամար մարդոց ձեծը։ Սիրով գնեմ, Հագոբ խինտանալիք եք, you're amazing, այո, սիրով գնեմ, ուրեմն, այս պարերը չմորդանք, հաջիս ծեր մտկեն հանեցեք, պետք է կորդացիցեք միան գյանքի մեջ գանոններու և իրամուկներու, որ համայն մարդկության հետ գաբունին, որ հարկենք օրենքներ, ատկիզատ, և որ մեր ասական որոշումներ է գյանքի մեջ, հանեցեք այդ պարը, որ ծեզի պիտի հերացնեն սուդերը, որ խապեք ինձիկնիտ և շիրջաբադը, և ադոր դեղ կործածեք ուրիշ պար, որ գցանկանանք, սիրով գնենք, գրնան գնել և վերջավորությամբ
հբարդությամբ կնենք, exactly, հբարն ենք աս պանդերով, Փարի օր ցեզի բոլորից։ Եթե գուզեք շերներ, որ մարդիկ կա գսկակ, որ աս էներջին իրենց կոգնեն, շերերեք։ Եթե որևէ ուրիշ դիտեր ունի, որ գուզեք խոսի, մեսենջերի մեջ գրեցեք եւ գաբի մեջ կմնաք եւ անշուշտ ադամի մասը խոսենք, շերերեք, որ պետք է չի գա, ոչ։ Գցանկանանք, գհբարդանանք, գուզենք, ուրախ ենք, սիրով ենք եւ մենք կանենք որոշում ունելու այն ինչ որ գուզենք մեր կյանքի մեջ։ Որոնք ուրախ, հանգիստ, առողջ, մտքով, մարմնով, բարդավորը նույնպես հանենք կործածությունից, որ է, ճիշտ է, բարդավորությունը պետք է հանենք կործածությունից, պետք է հանենք ճիշտ է, պետք է հանենք մեր մտքեն, միան օրենքներում գտնենք, պասպորտ չմորտակ մեր մտերտակ, կամ գարմի լույսի դվարի ինքնաշարժ գկշեք, որ պիտի գենակ, ադիկա պետք է, որև օրենքն է և արկն դրամապանական է որ գենակ, ատկի զատ, Գյանքի ծեր որոշումներուն, այնինչ որ ծեր սկացումներն է, որքան գրնակ կործադեցեք, գուզեմ, գհրջվիմ, հբարդ եմ ասիներով, ուրախ եմ ասի ընելով, գսիրեմ այս մեկը ընել, բաչիկներ, և ես գսիրեմ միշտ սերհեդը ըլլալ և խոսիլ և հուսամ գրնամ օգտագարը լալ ծեզ ամեն ծևով, որքան որ գրնամ, Հիսուս երբեք ոչ մեկի չստիպեց, այլ սիրովը սավ, վաու, amazing, ճիշտ է, Եկավ Հիսուս Քրիստոսը սեր կարոզեց, պետք է չսավ, սավ սիրեցեք իրար, խայտանալի կագոպ, բայ ծեզի, ետ պիտի կամ որդև արապերենով պետք է խոսինք, մի մորնակ, պետք է չի գա մեր սկասումներում մեջ, որ չկան տվինք,